Բեջանյան, մեր նոր գործարկված տրոլեյբուսներից ինչ արձագանքներ ունենք։ Շատ բարձր, պարոն քաղաքապետ։ Շատ բարձր, լավ թե բարձր։ Լավ, բնականաբար լավ։ Եւ մենք դեռևս ունենք տրոլեյբուսային ցանցի հետագա զարգացման հնարավորություն։ Ես կարծում եմ, որ պարոն Գրիգորյան, ձեր առաջին հանձնարարականը պետք է լինի, երկու հիմնական հանձնարարական ֆիքսենք նաև գործակարգավարականի համար, ամբողջացնել տրանսպորտային ցանցի բոլոր նախորդ վերլուծություններով եկած տվյալները եւ վերջնական որոշման ներկայացնել, թե ինչ վերջնական մոդելի հավելյալ տրանսպորտային միջոցների կարիք ունենք, ձեզ ու պարոն Այվազյանին այս հանձնարարականը։ Եւ իհարկե, բայց առաջին փուլով մենք արդեն բազմաթիվ քննարկումներ ունեցել ենք, փորձարկումներ արել ենք։ Առաջին փուլով մինչև երևի թե աշուն ցանկալի է, եթե դա իրատեսական կլինի, իրականացնել առանձնացված ավտոբուսային երկու հիմնական գծերի կահավորումը, այսինքն գծանշումների իրականացումը, սա լինելու է ձեր այն ամենակարևոր աշխատանքը, որը որ էականորեն մեր հանրային, այսինքն այդ ուղեգծերն էլ արդեն մոտավոր ունենք, երկու տարբեր ուղեգծեր, եւ իհարկե վերջնական որոշման համար եւս մեկ քննարկում կունենանք, բայց այդ հիմնական մեր հանրային տրանսպորտի երկու արտերիան, այսպես ասած, երկու հիմնական ճանապարհը, որտեղ որ պետք է առանձնացնենք նրանց համար գիծ, դա պետք է իրականացնենք, ցանկալի կլինի, որ մինչև աշուն հասցնենք։ Հետևապես ձեր եւ պարոն Այվազյանի խնդիրը կայանում է այս բոլոր վերլուծությունները ամփոփելու մեջ եւ վերջնական լուծումը առաջարկելու։ Եղավ, պարոն քաղաքապետ։